Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ես շատ կուզեի այսօր խոսեի այն թեմաներից, որը որ ավանդաբար զբաղվում եմ, որը որ իմ հանձնաժողովի հետ է կապված, եւ ոչ միայն իմ հանձնաժողովի հետ է կապված, բայց ցավոք սրտի վերջին օրերի իրողությունները եւ իմ եւ Տավուշցիների եւ առհասարակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքը փոխվել է։ Այն որ 3-4 շաբաթ առաջ Տավուշցին խաղաղ որոշակի պայմաններում հանգիստ եւ ելի որոշակի պայմաններում անհոգ ապրում էր, իր կյանքը բնականոն գործնեությունը խաթարվեց։ Ինչ տեղի ունեցավ այդ ընթացքում։ Բազմաթիվ անգամներ ոչ քաղաքական դիվիդենդներ հավաքելու, ոչ ինչ-որ մեր անձնական ամբիցիաներին հագուրտ տալու համար, այլ պարզ հասարակ հայ մարդու մտահոգությունները ազգային ժողովի ամբիոնից բարձրացրել ենք։ Բարձրացրել ենք եւ այս ամբիոնից, եւ հանձնաժողովների նիստին։ Արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանին ենք բազմաթիվ հարցեր ուղղել, որտեղ մտահոգված ենք եղել։ Մտահոգված ենք եղել մեր հայրենիքի ճակատագրով։ Ինչ է կատարվում, ինչ պետք է կատարվի, եւ ուղիղ նայում եմ մեր աշկերի մեջ, որ ասում նման բան գոյություն չունի։ Մի մտածեք այդ թեմայի մասին, հանգիստ ապրեք։ Ինչ տեղի ունեցավ 2 շաբաթ առաջ կամ 3 շաբաթ առաջ, եկան եւ ասեցին այդ մարդկանց, որ դուք պետք է գնաք զիջումների, այլապես թուրքերը եւ ադրբեջանցիները կհարցակվեն մեր վրա ու շատ ավելի վատ կլինի։ Դուք արդեն ձեր պրոցեստը ոչ թե բաղանիսում ոսկեպարում պիտի հայտնեք, այլ Հանրապետության հրապարակում։ Մարդիկ շոկի մեջ էին։ Ես նաև ուզում եմ խոսել դրանից առաջվա իրողությունների մասին։ Այսինքն այդ գյուղեր, որ գնում էինք, բազմաթիվ մարդկանց այդ քննարկումների ժամանակ, մարդիկ մինչև այդ մեծամասնությունը իմ գնահատմամբ չէր պատկերացնում, որ նման բան տեղի կունենա, երբ ադրբեջանցին կգա ենթադրենք և կկանգնի մի պետական մայրուղիների, մայրուղու վրա և իր կենսական նշանակության ունեցող տարածքների վրա, և իր կյանքը ամբողջությամբ փոխվեց։ Այսօր Տավուշի գյուղերի մեր հայրենակիցները չգիտեն ինչ անեն։ Վարու ցանկից սկսած միջև իր առօրյա կյանքը փոխվել է այդ մարդկանց, որովհետև այն, ինչի մասին որ մենք խոսում ենք, դա իր համար կենսական նշանակության ունեցող տարածքներ են, որովհետև չի կարող ճանապարհը, կոմունիկացիաները կամ ինչ որ մի բան վերահսկվի Ադրբեջանի կողմից, եթե գյուղը, դպրոցը, ես նաև անցած անգամ ասի, դպրոցից 50 մետր են կողմ պիտի կանգնի Ադրբեջանի հատուկ նշանակության ունեցող ստորաբաժանումը, որևիցե մեկը չի կարող հանգիստ տե ապրել, ու չի կարող որևիցե մեկ այս ամբիոնից կանգնի ասի, որ այդ ամենապահով տեղն ալնելու։ Լավ, լուրջ եք ասում, ոչ կարա տե ապահով լինի, ոչ կարա հայ մարդը տե ապահով ապրի, չի կարող ապահով ապրի, չկա տենց բան։ Ինչ վերաբերվում է նաև այդ մարդկանց, նաև այս ժամանակ, այս ընթացքում, այս ժամանակահատվածում բազմաթիվ Տավուշցիներ ինձ զանգում են, ասում են, ի՞նչ ա կատարվում այդտեղ, ազգային ժողովում ի՞նչ ա կատարվում, ի՞նչ ա լինելու, ձեզ են սպասում 10 օր առաջ, ասել եք 10 օր կանցնի, կգանք կխոսենք, կամ մարդ կուղարկենք, կամ մարդ կգա կխոսի։ Այդ մարդիկ հիմա անորոշության մեջ են, բնականոն անորոշության մեջ են, եւ մարդկանց պետք է հստակ պատասխանները տրվի։ Այս անորոշության մեջ ապրելը այն սարսափելի է։ Փորձի յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ մարդկանց դրության մեջ հայտնվի մի պահ, եւ կհասկանա, որ դրանք ոչ թե 4 գյուղերի հարցն են, այլ Հայաստանի Հանրապետության հարցն են, Հայաստանի Հանրապետության լինելության հարցն են։ Դա անմիջապես վերաբերվում է մեր կյանքին, բոլորիս կյանքին, եւ ոչ մեկ չփորձի ասել, որ դա ընդամենը այդ մի քանի գյուղի խնդիրն է։ Դա մի քանի գյուղի խնդիրը չէ։ Ինչ վերաբերվում է պատմական Հայաստան, իրական Հայաստան, ես առաջին անգամ, որ այդ հարցը տվել եմ, կապված եղել 7-րդ դարի եկեղեցու հետ,
U im asatsa hetevialner, yete ka ate 7-or dar yekegetsi, u ka ate ait past gone anjghteli e, gone sra hamar che karog vosh meket vosh mi ban asel. Khakhatsiakan paymanarik ir kusaktsan anthamne. Da nra hamari asum vor chi kara 7-or dar yekegetsi lini yev mi metr enkog mli Azerbaijan. Chinum tens. Da et taraskterum aprelen hayer Միչև այս պահն էլ այդտեղ ապրում են մարդիկ, որոնց համար այդ տարածքները եւ պատմական են, եւ կենսական են, եւ սուրբ են, եւ այդ մարդիկ իրավունք ունեն իրենց ճակատագրի մասին իմանալ։ Այդ մարդիկ իրավունք ունեն իրենց հայրենիքում, իրենց գյուղում հանգիստ ապրել։ Ոչ թե ամեն անգամ գան այդ մարդկանց ասեն, «Տես այս զիջումները արեք, թե չէ շատ ավելի վատ է լինելու»։ Este աշխարհակահաղաղական տարբեր կենտրոններից կխոսան, Եվրոպան, Ռուսաստանը, այս կողմ են կողմ։ Գիտեք ինչ կա, այս արհեստական այս մեկին պաշտպանելը, մեկին, մեկ մի բանով պիտի զբաղվենք, որն է բխում Հայաստանի Հանրապետության շահերից, որն է հայ մարդու շահը, ոչ թե Եվրոդիտորտերին պաշտպանենք մի կողմը, կամ մի կողմն էլ ասի, բա գիտեք ինչ կա, Ռուսաստանից ու ենկոմ բան չկա, չէ։ Մենք իրական հայ մարդը պիտի մտածի ու գործի զուտ հայի շահերից ելնելով, որ ոչ թե մեկը գա մեզ խափի, վաղը մյուսոն էլ ասենք մեզ խափելա, մեզ խափեցի, Եվրոպան խափեց, Ռուսաստանը խափեց, այս մեկը խափեց, այս մեկը չխափեինք, չխափեինք, ճիշտ գործենք, գործենք հայամետ, ոչ թե ես իմ ինչ ամետ, ու եթե այսօր ժողովուրդը ձեզ վստահության քվե ա տվել, դուք պարտավոր եք այդ վստահության քվեն, որ ունեք, արդարացնեք այդ վստահության քվեն, ոչ թե ասեք, դե Արցախը տվեցինք, դե ինչ եք ուզում, մեզնից լավ ով կարա այդ Արցախը հանձնել, չի լինում տես բան, կամ ասեք Գորիս կապան ճանապարհը տվեցինք, դե տենց էլ պետք է լինել, կամ ասեք Ջերմուկի վերևը կանգնած ա 300 քառակուսի կիլոմետր օկուպացրել ա, դե այդ նորմալ ա, տենց էլ պետք լինել, մենք որ չլինենք ավելի շատ էլ, կարակ ասեք, հա, կարակ ասեք, չէին կարա 300 քառակուսի օկուպացնեին, կարային 400 քառակուսի օկուպացնեին, կարակ ասեք, բայց արդարացի չի, ճիշտ չի, բարոյական չի, որովհետև եթե թուրքը նստած ա մեր տարածքում, ադրբեջանցի նստել ա մեր տարածքում, ու այդ 30 բնակավայրից էլ չի խոսում, չի խոսում այդ 300 քառակուսի կիլոմետրից, այլ ասում ա միակողմանի զիջում կանես, ու որևիցե մի կետ չկա, նաև ձեր ասելով, որևիցե մի կետ չկա, որ ադրբեջանցիները կանգնեն, չկա տենց կետ, ձեր ասածներն եմ ասում, Գառնիկ Դանելյանը չի ասում, դուք ասում եք Հայաստանի Հանրապետության տարածքում չկա մի կետ, որ ադրբեջանցիները կանգնեն, այդ որ ասում եք Եվրոմիություն կամ բան, սաղ հետ էլ պետք է լավ հարաբերություններ պահենք, բա իրանց չեք հարցնում, որ այս ագրեսիա է դիմում Ադրբեջանը, բախի սանկցիաներ չեք կիրառում, բա ինչի Ադրբեջանը պետք է ամեն անգամ ցեղասպանություն գործի, էթնիկ զտումներ անի, պահանջներ ներկայացնի անիրատեսական, սպառնա, ամեն անգամ հայատյաց դրսևորում ցույց տա, ասի Հայաստանն էլ արևմտյան Ադրբեջանն է, մենք էլ լռենք, այդ միջազգային հանրությունն էլ հավաքական լռի, ու եթե կա արտաքին քաղաքականություն, ու որ տենց հպարտ-հպարտ արտգործնախարարը գալիս ասում, դե ամոթը Հայաստանի Հանրապետության արտգործնախարարն է, գալիս տել ասել, մենք դաշնակից չունենք, մենք բարեկամ չունենք, որ հարցակվի, պետք է տանք, որ չհարցակվի, բայց այդ ձեր քաղաքականությունը որն ա, որն ա այդ քաղաքականությունը, ես հիշում եմ նաև ընդդիմադիր պարոն Փաշինյան, ձեր գործնեության ժամանակ երբ մի քանի հեկտար տարածք էր, դուք շատ էմոցիոնալ ելույթներ եք ունենում, ասում եք, որ չպտի մեղքը գցել նախկինների վրա, ես ձեր ելույթները շատ եմ նայել, այն ժամանակ, որ ընդդիմադիր պատգամավոր եք, ասում եք, եթե X տարածք է հանձնվում, դա չպտի գցել նախկինների, ես բոլորից էլ սովորում եմ, բայց բոլորի լավ կողմերն եմ սովորում, վատ կողմերը չեմ սովորում, դա սիրելի հայրենակիցներ ջան, ես ձեր խնդրանքով, ձեր հորդորով, ձեր պահանջով փորձեցի ազգային ժողովի ամբիոնից ներկայացնել ձեր անելիքները, կներեք, որ կառավարության հաշվետվությունից չխոսեցի, մի գուցե առիթներ կլինեն, այն ձախողված
քաղաքականությունից գյուղատնտեսության, որին, որ ես չգիտեմ, պատրաստվել եմ, բայց այսօր ոչ տրամադրությունն ունեմ, ոչ էլ